Կարծրատիպերը կոտրելով եւ իրենց ուժերին վստահ, այս հայուհիները ընդամենը ամիսներ առաջ ծառայության են անցել զինված ուժերում, համալրելով կանանց հրաձգային գումարտակի շարքերը։ Գումարտակում կան եւ պայմանագրային զինծառայողներ եւ ժամկետային զինծառայող, ովքեր որ կարողանում են համագործակցել մարտական պատրաստության պարամունքների ժամանակ, միասին է անցկացվում մարտական պատրաստության պարամունքները եւ հիմնականում դրանք գործնական են մարտավարական դաշտում։ Ուսումնական առօրյան այստեղ հետաքրքիր է ու հագեցած, այդ առօրյայի կարևոր ու անբաժան մասն են կազմում գործնական վարժանքները, որոնց նպատակն է կոփել զինանձնակազմին և քայլ առ քայլ ավելի կատարելագործել նրանց մարտավարամասնագիտական հմտությունները։ Արդեն 2 ամիս է, ինչ ծառայում եմ, բավականին հետաքրքիր է անցնում և իհարկե շատ ուսուցողական։ Վերկաց առավոտյան 6:30-ը, այնուհետև անցնում ենք արդեն ֆիզիկական պատրաստությանը, մեզ կարգի հետո կարգ ենք մեզ բերում, դա լսանում որոշ դասընթացներ ենք անցնում, մարտավարություն, կրակային պատրաստություն, ապակայում ցանկություն ունեմ շարունակելու, ցանկանում եմ Վազգեն Սարգսյանի համալսարան ընդունվել, ավելի բարձր կրթությամբ շարունակել։ Միլենան առաջին կին ժամկետային զինծառայողն է, որը մեծ ոգևորությամբ է պատմում այն դեռևս կարճատև ճանապարհի մասին, որն անցել է բանակում։ Նրա պես 18-ից 27 տարեկան իգական սեռի ներկայացուցիչները կարող են կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության անցնել կանանց գումարտակում 6 ամիս ժամկետով, որի ավարտին կստանան 1 միլիոն դրամ պատվովճար։ Ծառայության անցնելու համար հարկավոր է պարզապես սիրել զինվորական գործը։ Ընտանիքումս կան զինվորականներ, հայրս, եղբայրս, հորեղբայրներս, այդ իսկ պատճառով զինվորական ընտանիքում մեծանալով, ոնց որ այդ ոգով, ոգեշնչվելով, ցանկացել եմ ես ինքս էլ մասնակցություն ունենամ իմ փոքր, համարում եմ, որ կանայք աղջիկները նույնպես պետք է ծառայեն, կարողանան զենք վերցնեն, ինքն իրենց պաշտպանեն, իրենց բալիկներին, ովքեր ունեն, մի խոսքով հայրենիքի համար մի փոքր ներդրում ունենան, որպես զինվորական։ Մեր օրը լեցուն է, ունենք մեր արդեն վաշտի երկը և ավելի այն, որ ոգեշնչված այդ ամեն ինչը կատարում ենք և խորհուրդ եմ տալիս բոլոր աղջիկներին անկախ այն բանից, թե իրենք որտեղ են սովորում, ինչ մասնագիտություն ունեն, ուղղակի գան փորձեն իրենց ներդրումը ունենան հայրենիքի համար։ Այս տրամադրությամբ ու գիտակցումով էլ հայուհիները ծառայում են բանակում ընդգծելով, կանայք կարող են ընտրել զինվորական գործը և որպես մասնագիտություն և իրենց ներդրումը ունենալ հայրենիքի պաշտպանության գործում։ Դեռ շատ մանկուց սիրել եմ զինվորական համազգեստը, զինվորական ծառայությունը, քանի որ գիտակցել եմ, որ հայրենիքի պաշտպանությունը դա սրբազան առաքելություն է և ամեն հայ մարդ պետք է գիտակցի, որ պիտի ինքը ծառայի ու ինքը պարտավոր է մեր հայրենիքը պաշտպանի։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն ընտրած աղջիկներն ու կանայք ջանք ու երանդ չեն խնայում օրեցօր ավելի պատրաստված ու հմուտ դառնալու համար։ Ուստի կանանց հրաձգային գումարտակում պարապմունքները երբեք չեն դադարում։ Այստեղ ծառայողները անընդմեջ բարելավում են իրենց ֆիզիկական հատկանիշները, նոր հմտություններ ու որակներ ձեռք բերում, կոփվում նաև հոգեպես, պատվով հաղթահարելով բանակային կյանքի բոլոր դժվարությունները։ Շատ պատվաբեր ծառայություն է, ես այսօր այստեղ եմ ու հպարտանում եմ, որ ծառայում եմ բանակում, խորհուրդ կտամ բոլոր աղջիկներին, որ գան համալրեն մեր շարքերը, քանի որ այստեղ շատ լավ է անցնում։ Մինչ կանանց հրաձգային գումարտակը համալրվում է, դրան զուգահեռ ակտիվ քայլեր են իրականացվում կանանց ծառայությունը, կենցաղն ու կեցությունը առավել հարմարավետ դարձնելու նպատակով։ Զորամասում մեծ ծավալի աշխատանքներ են ընթանում, ստեղծվում են ժամանակակից պայմաններ, որոնք տեսանելի ապագայում նոր թափ են հաղորդելու զինված ուժերում կանանց ներգրավվածությանը։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ,